կոնկրետ թիրախային բնույթ եւ ինտենսիվ չէ։ Ինչ նպատակ ունեն, դուք կարծում եք։ Օդ են կրակում, Լսեք, հիմա սահմանը, լսեք, դա ես չեմ կարող ձեզ այդքան երկար բացատրեմ։ Դա պետքա գոնե մի երկու ամիս սահման պահած լինեք, որ իմանաք դա ինչի համար է արվում։ Հիմա դուք կարող եք բացատրել։ Չէ, չէ, ես Հիմա դուք վտանգ տեսնում եք ինչի համար է արվում։ Լսեք, օրինակ, ես քաջատեղյակ եմ, որ օրինակ, երբ որ սահմանային դիրքերում օրինակ մառախուղ էր լինում, մարդիկ ուղղակի օդ էին կրակում, եւ այս կողմից, եւ մյուս կողմից, երբ որ տեսանելիություն չի լինում։ Այսինքն կարծում եք, որ ադրբեջանական կողմում չկա տեսանելիություն, Լսեք, լսեք, տեսանելիության հարց չի, ես օրինակ եմ բերում։ Դեպքեր են լինում, երբ որ կրակում ենք մենք օդ, իրանք օդ, դեռևս 2000-ականներից սկսած։ Դա հակառակորդին տեղյակ պահելու մասին է, որ մենք մեր դիրքերում ենք եւ նույնն էլ իրենք էին անում։ Այս կրակոցները վերջի օրերին, ես շատ լավ քաջատեղյակ եմ, սրանք չեն կրում կոնկրետ թիրախավորված եւ ինտենսիվ բնույթ չեն կրում։ Վիրավորներ չկան, Ոչ, դա պատճառներից մեկն է, էլի եմ ասում, դրա համար դուք սահման չեք պահել, չեք կարող դրա մասին իմանալ։ Չէ, ես չեմ արդարացնում, բնականաբար, եթե արդարացնելու լինել, ասենք, հիմա ադրբեջանական կողմը, որ անդադ բան, ապատեղեկատվություն էր տարածում, որ հայկական կողմը կրակում է, նույն Սյունիքի դիրքերի ուղղությամբ։ Դա համապատասխանում է իրականությանը, թե ոչ։ Չէ, վտանգներ չեք տեսնում, որ ասում եք պատճառներից Եթե կրակոց կա, վտանգ ամեն դեպքում կա։ Բա Հայաստանի պաշտպանության նախարարությունը Պաշտպանության նախարարություն, պաշտպանության նախարարության հաղորդագրությունը կարդացել եք, այնտեղ բան կա, որ անհասկանալի է։ Ասում եմ, վտանգավոր չեն այդ կրակոցները, Դե հա։ բայց Խնածախի բնակիչներն անհանգստացած են։ Արդեն Լսեք, վտանգ չէ։ Անհանգստությունը, այո, կա, բայց վտանգ չկա այն առումով, որ կրկնում եմ, նախ իրանք ինտենսիվ բնույթ չեն կրում, երկրորդը չեն թիրախավորում կոնկրետ մեր դիրքերը եւ այսպես ասած, հենց այդ անհանգստությունը առաջացնելու պատճառով է մեծամասամբ եւ իհարկե խաղաղության օրակարգը հիմա դուք նսեմացնելու համար հակառակն եք ասում, ճիշտ հակառակն եք։ Հենց նոր դուք ասում եք, եթե կա կրակոց, կա վտանգ։ Հիմա ճիշտ հակառակ բանն եք ասում։ Չէ, չէ, վտանգ ինչի նկատմամբ։ Այսինքն մարդկանց կյանքին վտանգ չկա, որովհետեւ կրկնում եմ, թիրախավորված չի, կոնկրետ ինտենսիվ չի, ասենք, բացի, եթե չեմ սխալվում, այնտեղ հրաձգից բացի ուրիշ զինատեսակ չի կիրառվում, այդ տեսանկյունից վտանգ չի, բայց ընդհանուր ինքը կայունության Սյունիքի սահմանամերձ գոտիների համար բնականաբար վտանգ է ներկայացնում։ Ինչու է Ադրբեջանը նսեմացնում խաղաղության օրակարգը ձեզ։ Շատ պարզ պատճառով, որ չի ուզում կնքի խաղաղության պայմանագիր։ Բա դուք ո՞նց եք կնքելու Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր, երբ իրենք չեն ուզում։ Երբ որ կուզենան երկուստեք կկնքենք։ Նաև երեք Եթե հայտարարությունները, չեք կարծում հայտարարությունները կարող են կանխել, օրինակ, ապագա վտանգների ռիսկը, հա, կամ էսկալացիայի ռիսկը, եթե Հայաստանի, այսպես, պաշտպանության նախարարությունն Լսեք, բոլոր դեպքերում, երբ կրակոցները լինում են թիրախավորված մեր դիրքերի ուղղությամբ, տների ուղղությամբ, սահմանամերձ գյուղերի ուղղությամբ, կոնկրետ այդ բոլոր դեպքերում պաշտպանության նախարարությունը անում է հայտարարություն։ Այն բոլոր դեպքերում, որ դա չի կրում ինտենսիվ բնույթ, չի թիրախավորում բնակչությանը, ես կարծում եմ, որ հայտարարելը դրա մասին պաշտպանության նախարարության կողմից կարող է հակառակ էֆեկտը տալ։ Իսկ կարող է կանխարգելիչ քայլ ունենա, դա չէ՞։ Լսեք, ինչի կանխարգելիչ։ Ես չեմ կարծում։ Ապագա ռիսկերի։ Ոչ, չեմ կարծում։